Իմ անունը Մոնիկա է ու ես 7 տարեկան եմ։ Շատ լավ։ Մոնիկա, կպատմես քո մասին։ Ինչով ես զբաղվում, ինչ ես անում։ Ես գիմնաստիկ եմ անում, բայց հիմա չեմ կարող, որտեվ Հայաստանում եմ։ Հետո կարող եմ ասեմ, չգիտեմ ինչ ասել։ Հա։ Գնում ես դպրոց։ Այո, բայց այստեղ չէ։ Ամեն օր։ Սիրում ես դպրոցը։ Չէ։ Այն ի՞նչ է քեզ դուր չի գալիս այնտեղ։ Ամեն ինչ։ Հա։ Իսկ կա ինչ որ մեկ առարկա, որը սիրում ես։ Դե մի բան հա, մենակ մատ։ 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 Okay։ Ինչով ես զբաղվում ամբողջ օրը։ Գնում ես գիմնաստիկայի, ուրիշ։ Դե ես ու իմ ապերները ամեն ինչ մտածում ենք ու խաղում ենք, ամենաշատը պահկվոցի։ Ես դա չեմ սիրում։ Չես սիրում պահկվոցի։ Իսկ քո սիրած խաղը ո՞րն է։ Չգիտեմ, ամեն ինչ, Ամեն ինչ։ բայց պահկվոցի չէ։ Բայց ամենաշատը պահկվոցի ես խաղում։ Մոնիկա, դժվար է լինել աղջիկ երեք տղաների հետ։ Շատ։ Ո՞րն է ամենադժվարը։ Բոլորը։ Ուզեիր քույրիկ ունենալ։ Նո, արդեն ապերներ ունենամ, թող հանգստանամ։ Հասկացա։ Ես գիտեմ, որ շուտով լինելու է ձեր կնունքը։ Վաղը։ Օ, մկրտության արարողությունը, հա։ Այ ի՞նչ է կնունքը իրենից ներկայացնում։ Դե դու ավելի մոտիկ ես լինելու Հիսուս պապիկի մոտ։ Ու քեզ խաչ են անելու, մի բան ա տենց։ Մամաս է տենց լիքը բան չի ասել։ Ո՞նց ենք նշելու կնունքը։ Ինչ ենք անելու վաղը։ Վաղը դե պետք է լիքը շորեր հագնենք, ամեն ինչ անենք ու իրան, ով ինձ կնում բան խաչ անելու, Ո՞վ է լինելու։ Չգիտեմ։ Կնքահայր, կնքամայրը գիտես ովքեր են։ Ահա։ Հետո գնալու ենք եկեղեցի։ Այո։ Հետո էլ լիքը ընտանիքներն են գալու, ընկերները Ահա։ ու բոլորը։ Գալու են, որ ինչ անեն։ Նայեն մեզ, Ու նայելու են ոնց են կնում անելու, հետո էլ պարելու ենք ու ուտելու ենք ու աղոթ բան ենք անելու։ Չգիտեմ ինչ ենք լինելու։ Մաման ինչ ա ուտելու վաղը։ Ես ինչ իմանամ, ինչ ուզենա ուտի։ Ինչ ա սիրում ուտել։ Կարող է կատլետ։ Հա։ Իսկ պապան։ Պապան ամեն ինչ ա ուտում։ Հա։ Նվերներ ստանալու ես։ Երևի։ Հա։ Ինչ նվերներ ես ուզում ստանալ։ Ամենաշատ ինչից կուրախանաս։ Կուրախանում ամեն ինչից, եթե ինչ։ Ինչից ուրախանում ես։ Մի հատ նվեր ասա, որ այդ կուզեիր վաղը ստանալ։ Դե կուզենայի ստանայի, չգիտեմ, ինչ տային, ուրախ կլինեի։ Նոր տարի ստեղ ես անցկացրել։ Հա, Բուդ ես կերել թե բլինչիկ։ բլինչիկ, Հեռուստացույցով ամանորյա հաղորդումներ թե YouTube։ չգիտեմ, ինչ։ Հեռուստացույցը գիտես։ Հեռուստացույց ես նայել թե YouTube ես նայել։ YouTube, Հյուր գնալ թե հյուր ընդունել։ հյուր ընդունել, Մանդարին թե կոնֆետներ։ մանդարին, Նվեր տալ թե նվեր ստանալ։ նվեր ստանալ, Սիրում ես նայել հեռուստացույց թե գնալ խաղահրապարակ։ խաղալ, Խաղալ։ Ցուրտ թե շոգ։ շոգ, Կախարդական փայտիկ թե թռչող գորգ։ Ինչ է թռչող գոլ։ Գորգ է, որը թռնում է։ Որը կուզեիր ունենալ։ Կախարդական փայտիկ ունենալ։ Կախարդական փայտիկ, Հա։ Տորթ թե շոկոլադ։ տորթ, Լավ։ Ծով թե լողավազան։ Այդ ի՞նչ է։ Բասեյն թե ծով։ Օ, ծով։ Կինո նայել թե թատրոն նայել։ Կինո։ Լուսին թե արև։ Արև։ Որոշել ես, որ մեծանաս ինչ ես դառնալու։ Հիմա ես գիմնաստիկա եմ, մի քիչ կմնամ, հետո կգնամ բժիշկ դառնամ։ Հա։ Ինչու ես ուզում բժիշկ դառնալ։ Որ բոլորին օգնեմ ու տենալ իրանց ընտանիքին։ Ապրես, շատ լավ երազանք ունես։ Ինձ կասես, օրինակ, մաման քո այդ երազանքը կողմ է այդ երազանքին, ուզում ես։ Այո։ Հա։ Իսկ պապան։ Այո։ Մաման քո հետ խաղեր խաղում է։ Շատ քիչ, որտեվ պետք է բեբիկ նայի։ Իսկ պապան խաղեր խաղում է։ Չէ, գործի է ինքը։ Դու տանը խաղում ես արդեն մենակ եղբայրներիդ հետ, հա։ Այո։ Իսկ ինչից է մայրիկը ուրախանում։ Դե լավ բաներից, հենց որ իրան օգնում եմ, բայց ամեն օր էդ եմ անում, որ երեխային նայում եմ, ու էդ, ու լիքը բաներ։ Դու նայում ես երեխային։ Ապրես։ Այդ ժամանակ ինքը ուրախանում է։ Իսկ ինչից է տխրում մաման։ Որ հենց որ իրան չեմ լսում ու էշություն եմ անում։ Իսկ ինչից է պապան ուրախանում։ Այդ որ նույն ասացի մամային։ Հա։ Լավ։ Քո կարծիքով մարդիկ ինչպես են առաջացել։ Առաջացել է ինչու։ Ինչպես են ստեղծվել մարդիկ։ Որտեղից են հավիթ լինել։ Ումին։ Ումին։ Ինչ։ Ումին։ Ումին։ Մարդիկ բոլորը ոնց են ստեղծվում։ Հիսուս պապիկը իրանց սարքում են, հետո դնում են մամայի փորիկի մեջ։ Ապրես։ Ինչ ես կարծում, ինչու են քո մայրիկը ու հայրիկը քեզ ունեցել։ Որտեվ ուզում են, որ մեկը իրանց օգնի կամ ուրախանան, որ գոնե մի հատ երեխա ունեն։ Հա։ Շատ լավ։ Ինչ է աշխատում մաման կամ պապան։ Մաման ոչ իման, բայց ինքը ատամի բժիշկ էր, բայց հիմա չէ, բայց պապաս մեն ճրագ, որ գնում է մի հատ խանութ ու լիքը բաներ է վերցնում ու ճրագ հա, քշում, մենակ ճրագ։ Ու ուրիշ բաներ։ Ինչով ես դու տարբերվում մնացած երեխաներից։ Սիրուն, իմ սիրած ուտելիքը, խաղալիքները, ու տունս ու մամաս։ Ինչ ուտելիք ես սիրում ուտել։ Ես այդ բուրգերները։ Հա։ Մաման համով է սարքում։ Այ մամայի պատրաստած ի՞նչն ես ամենաշատը սիրում։ Որ ամեն ինչ դե, բայց փլավ։ Հա։ Շատ լավ։ Սիրում ես, երբ ընտանիքով ինչ-որ մի բանով զբաղվում եք։ Այո։ Ինչ ես ամենաշատը սիրում, որ բոլորով եք անում։ Հենց որ դե որ ասեմ, հենց որ տեղ են գնում, լավ տեղեր, պարկ, այտենց խաղալու տեղեր ու խաղում ենք։ Շատ լավ։ Ամենալավ հիշողությունը, որ տենց հիշում ես, ուրախանում ես, որ ընտանիքով տենց բան էիք արել, ո՞րն է։ Հենց որ մենք բոլորովս գնացել ենք մի հատ ջրի, ինչա, այն ջուրերի Ջրաշխարհ։ Ջրաշխարհ են գնացել ու ֆոտո ենք արել։ Լավ էր անցել։ Շատ։ Ջրեր շատ ես սիրում, ոնց հասկանում եմ, հա։ Դե հա։ Շատ լավ։ Ինչու են մարդիկ գնում դպրոց։ Որ դե պետք է իմանաք, որ իրանք ավելի շատ խելացի լինեն ու որ չլինեն, որ նստած են, ուզում են փող, գնան իրանց գիմնաստիկը, ֆուտբոլը, դոկտոր, չգիտեմ, ամեն ինչ։ Ինչ է սերը։ Սերը, love։ Ինչ եմ սիրում։ Չէ, ինչ է սերը։ What is love? Որ սիրում ես մեկին։ Դու ում ես սիրում։ Իմ ընտանիքին։ Շատ լավ։ Ինչ է քեզ համար տուն։ Դե տուն, որ խաղում եմ այնտեղ ու practice եմ անում գիմնաստիկը։ Շատ լավ։ Ինչու են մարդիկ գիշերը քնում։ Որ ուժ ունենան առավոտը։ Ինչու են մարդիկ սուրճ խմում։ Մեծերը, ես էդի չգիտեմ ինչ են խմում։ Կարող է համով է կամ էլ որ ուժ ունենան, կամ էլ սիրում են։ Շատ լավ։ Մերսի, Մոնիկա ջան, կարաս ինձ ձեռքով անես, ասես պակա։ Պակա։